Այսօր երկու կարևոր հարցով ենք այստեղ հավաքվել, առաջինը մենք փորձում ենք գտնել պատասխաններ, մեզ ինչ-որ մեկը պատասխանի վերջապես երբ են բացվելու մեր հիմնարկությունները, և երկրորդը բնականաբար բոլորս աջակցում ենք պարոն Ծառուկյանին, դատապարտում ենք այն ամեն ինչ կատարվում է պարոն Ծառուկյանի հանդեպ, Նախորդ անգամ, երբ որ եկել էինք այստեղ, մեզ Համլետ Նազարյան ասեց, որ մեր դիմումները ամենը ընդունել են, կքննարկենք ասեն, մենք ասել ենք մինչև երկուշաբթի կսպասենք, եթե մինչև երկուշաբթի պատասխան չեղավ, բնականաբար երկուշաբթի օր ժամը 11-ին հավաքվելու ենք այստեղ, դեռ ոչ բոլորն են հավաքվել, պրոբկաների պատճառով մեր Երևանը այնքան լավ վիճակում է, որ պրոբկաներից անխուսափելի ենք բոլորս, այտենց Հիմա այսօր մենք այստեղից տեղ չենք գնալու, մինչև չստանանք հստակ պատասխան, երբ են բացվելու մեր հիմնարկությունները։ Քաչ գիտակցում եք, չէ, որ օրինակ ես մեր հիմնարկության մասին կարամ ասեմ, մի հիմնարկություն, որը բացվել է ընդամենը 6 ամիս, 6-7 ամիս, 7-րդ ամիսը չհասցրեցինք անգամ աշխատել։ Մի հիմնարկություն, որը բացվել է 6 ամիս, չի կարա ես իմ ինչ խախտումներ անի, չէ, որ այդ հիմնարկությունը կապարակնքեն։ Հետևաբար իմ համար այս ամեն ինչը դատապարտելի է ու քիչ առաջ ձեր գործընկերներից մեկին ասեցի, խայտառակ վնասներ ենք ֆինանսական կրում այս պահի դրությամբ, որովհետև սնունդ է փչացել շատ մեծ քանակությամբ լուրջ միլիոնների, ինչպես նաև մենակ 12 միլիոն դրամի բույսեր էինք բերել դրել, որ ավելի ջերմացնենք այդ ռեստորանը ու այդ բույսերը արդեն գրեթե 1 ամիս է, չեն ջրվում, չեն սնուցվում, չեն պարտացվում, բույսն էլ չէ կենդանի օրգանիզմ, ոնց կարելի է ավարվել սենց, ոնց կարելի է մարդու բիզնեսը պրոստը սենց տապալել, ոնց կարելի է ես ինչ կապ ունեմ այս ամեն ինչի մեջ, չէ, ես ռեստորանի ղեկավար Այն որ առավոտից գիշերից առավոտ աշխատել ենք, որ ստանանք մի տեղ, որտեղ մարդիկ կգան ընտանիքներով հաց կուտեն, լավ ժամանակ անցկացնեն ու այդ ամեն ինչը մի վայրկյանում պրոստը փոշիացնեն։ Մենք եկել ենք մեր իրավունքները պաշտպանենք, այսպես ասեմ։ Իսկ ինչ եք կարծում կառավարությունը փոխհատուցում կանի։ Մեր երկրորդ հարցը հենց այդ է, երկրորդ խնդիրը, որը մենք բարձրաձայնել ենք, ով է վճարելու այս ամեն ինչի համար։ Եթե հիմնարկությունը չի գործում, որտեղից ես պետքա չի անեմ, ինչի համար ես պետքա գնամ, չգիտեմ, պարտ կանեմ կամ դռնեդուռ ընկնեմ, որ կարողանամ այդ բույսերը ուշքի բերեմ, որ կարողանամ այդքան նորից մթեր կառնեմ մատակարարներից, փողերը վճարեմ, որտեղից։ Ով այսքան աշխատողի, ովքեր այսօր հարկադիր պարապուրդի են արդեն 3 շաբաթից ավել, ով պետքա վարձատրի։ Ես ոնց վարձատրեմ, եթե ես չեմ աշխատել։ Ինձ զանգում են ասում են հարկերն է պետք վճարել, ինձ զանգում են ասում են կոմունալներն է պետք վճարել։ Որտեղից եթե մեր բանկային հաշիվների վրա կալանք է դրված, ինչի մասին է խոսքը։ Իսկ ինչ պատասխան եք տալիս ձեր հաճախորդներին։ Մեր բոլոր հյուրերի հետ ես մշտական կապի մեջ եմ, բոլորը շատ հաճախ գրում են, Արմինե ջան, չի բացվում, բոլորը աբսոլյուտն բոլորը տեղեկացված են, որ սա իշխանությունների կողմից ուղղակի կապարակնքվել է, այն բոլոր հիմնարկությունները, որի հետ ուղիղ կապ ունի պարոն Ծառուկյանը։ Իդեպ եւս մեկ անգամ ուզում եմ ասեմ, որ պարոն Ծառուկյանին աջակցում ենք բոլորս, այդտեղ գտնվող գետ մեկը չկա, ով չաջակցի պարոն Ծառուկյանին ու չդատապարտի այն ամեն ինչը, ինչը կատարվում է այսօր։ Ինչ կոչ ունեք ձեր աշխատակիցներին ու կառավարությանը։ Կոչ ունեմ կառավարությանը, որ քիչ առաջ նորից դրա մասին ասել էի, որ կապ չունի ընտրել ենք քաղաքացիական պայմանագիր Բարգավաճ Հայաստան, թե ուժեղ Հայաստան, ընդհանրապես կապ չունի։ Բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, բոլորս ուզում ենք լավ ապրենք, արարենք մեր երկրում, չենք ուզում գնանք այս երկրից, բայց այն ամեն ինչը ինչը կատարվում է հիմա, օրինակ մեկը ես վստահ եմ ձեզ ասում, եթե այս մեր հիմնարկությունը չբացվի, ես ուղղակի երկրից գնալու եմ, ես չեմ մնալու, ես այս ամեն ինչի մեջ չեմ շարունակելու մնալ, իսկ կոչ եմ անում իմ գոլեգաներին դիմանալ, համբերել, որովհետև ես բոլորին եմ ասում, պայքարելու ենք այնքան, մինչև բացվեն մեր հիմնարկությունները, բոլորն է կարան գործ ճարեն, մաքրուհիները, բանվորները, բոլորը կան, բայց ինչի համար գործման կան, եթե մարդիկ բացման օրվանից են, որ հələ չբացված դաժե, այդ ժամանակվանից մարդիկ իրենց լուման ունեն այդ հիմնարկություններում, ինչի համար այսօր թողնեն ընկնեն դռնեդուռ ավելի ցածր աշխատավարձով կամ միգուցե ավելի բարձր աշխատավարձ, մարդկանց կոմֆորտը ատեղ, ինչի համար այդ կոմֆորտից իրանք զրկվեն։ Մեր բողոք է սա ու կներեք, ու իմ կոչն էլ է այդ մեր աշխատողներին։ Այսինքն կարող ենք ասել, որ այս ամենը նաև տանելու է արտագաղթի։ Կոնկրետ իմ պարագայում ես կարամ ասեմ, այո, որովհետև ներկապային ամուսնուս հետ հենց դրա մասին ենք մտածում, որ եթե այս ամեն ինչը չկարգավորվի, եթե պարոն Ծառուկյանի հանդեպ այս
ապօրինությունները շարունակվի, եթե պարոն Ծառուկյանը շարունակի մնալ բերդում, եթե մեր հիմնարկությունները չվերաբացվեն, այո, անիմաստ է, որովհետև ես ապահովագրված չեմ, որ վաղը մյուս օր գնամ, օրինակ, ուժեղ Հայաստանի ինչ որ մի հիմնարկությունում աշխատեմ, մյուս օրը պարոն Կարապետյանին նստացնեն, ես նորից այս նույն վիճակում չեմ հայտնվի, այսինքն վստահություն չկա։ Իմ վաղվա օրվա վրա ես վստահ չեմ այլևս։ Այս ամենը քաղաքականության հետևանք է։ Պարտադիր, իհարկե, ու ես չեմ կարծում, որ ինչ որ մեկը կա դատող, որ կարա այս ամեն ինչը համարի օրինական։ Օրինական կլիներ, եթե երբ որ մարդը բացում է դուռը, ասում է համեցեք, օրինական կլիներ, երբ որ սիրուն մտնեին ներս, ոչ թե ինչ որ շոուներ նկարեին, որ հրամցնեին ժողովրդին։ Առանց տեղյակ պահելու ձեզ։ Տեղյակ պահելու, այո։ Դու տենում ես այս կառավարությունը, որ այսօր քաղաքականությունն է վարում ու խոսքի իր վարած քաղաքականությունը ճիշտ է, որ մարդկանց գործի տեղերը փակում է, մարդկանց ապօրինի ձևի նստեցնում է, մարդկանց վրա գործաբացում են այն մարդկանց, այն հայ մարդու վրա, խոսքի որ այսօր Գագիկ Ծառուկյանի պես մարդուն, խոսքի արժի ո՞նց եք նայում դուք։ Հենց կարծիքը դու նայում եք այսօրվա կառավարությունը ապագա ունի, որ գործի տեղերն է փակում, այս սաղ մարդկանց տներն է մտնում, այդ մարդուն կալանքի է վեկալում, անհիմը, այդտենց արժի թե չէ քուրիկ ջան։ Այդ կարծիքն եմ, ուրիշ։ Սպասել ինչ ակնկալիքներ ունեք։ Ինչա։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Դուք իր մոտ եք Գագիկ Ծառուկյանի մոտ եք աշխատում։ Չեմ աշխատում ես այդ մարդու մոտ, որպես հայ մարդ, նայում ես բարերար մարդ, արժանի մարդ, հայ զավակ, եկել եմ այդ մարդու կողը կայնում եմ։ Ես իր ոչ աշխատողն եմ, ոչ էլ իր մոտ աշխատել եմ, որ նայում եմ։ Այդ մարդուն բերման ենթարկելը, այդ մարդուն այտենց այդ օրին հասցնելը, դա ճիշտ է։ Դու որպես հայ աղջիկ, հայ մարդ, դու ո՞նց եք նայում դա։ Արժի 70 տարեկան մարդ ունենելը տենց մարդուն։ Լավ, անկախ նրանից, մարդն ինչ ուզում է արած լինի։ Նույնիսկ լիքը հանցագործություններ կան մեր Հայաստանում խոսքի կատարված, կամ խոսքի ուրիշ երկրներում։ Այդ վիճակում այտենց մարդուն չեն արել, էլի չեն այտենց վարվետար է, դա ճիշտ է, դա կառավարությունը, դա հայը հայի հանդեպ այտենց ճիշտ է։ Չէ, բայց 70 տարեկան մարդ ունենել այտենց մեր երկրի մեջ ինչքան գործեր ունի արած։ Մենք չնայենք էսյան, լավ բաները, ինչքան լավ բաներ ունի արած։ Այսօր որ Հիսուս Քրիստոսի արձանը սարքում է, ես անձամբ դե ներկա եմ ելել։ Ինչքան արդ երկրից մարդիկ են եկել, տեսել են։ Ես նայել եմ, զարմացել եմ, որ ինչքան երկրից մարդիկ են եկել, տենում են, որ ինչա սարքվում, ինչա արվում, մեր երկիրն է ներկայացվում, մեր երկիրը սաղ տեղերը նայում են, եկուս միսօր ինչքան մարդիկ կգան, ինչքան տուրիստներ կգան։ Հիմա որ այդքան զավոդները փակել է, այդքան գործը այդ մարդու կայնացրել է, ինչքան խոսքի մինուս է այդում։ Ինչքան մինուս է այդում մեր երկիրը, մարդիկ չեն աշխատում, մարդիկ տես հելնում բողոքում են, վարկ ունեն, կես ունեն, ինչ պետք է անեն։ Ոնց անեն բա։ Ինքը չի մտածում, ինքը մտածում է վատություն անի այսօրվա իշխանություն, բայց ի վատություն անի։ Հենա նայում եք, տենում ենք, առևտրով որ զբաղվում են մարդիկ, ինչքան ապրանքներ են տանում։ Տեսել եք ես մի քանի օր, տեսել եք տելևիզորով, TikTok-ա գցած, որ ինչ ապրանքներ արգրավում են, այդքան 3 տոննայով, 4 տոննայով ուր են տանում։ Այդ ապրանքները ուր են տանում։ Դա արժի, մարդը լացում է, կինը կայնած, բայց իր համար մեկ է։ Դա արժի, չի արժում։ Ինչ այտենց բան անում են մարդու հանդեպ։ Շարունակելու եք աջակցել։ Միշտ միջև վերջ կայնացեն, միջև վերջ էլ կայնացեն մնալու, այսենց հիասթափություն չկա, այն որ յայսյան, յայնյան, չկա տարբերակ։ Միշտ կայնացեմ ելնելու Գագիկ Ծառուկյանի կողը, այտենց իր նման բարեգործ մարդ կան, շատ կան, բայց իր հետ այտենց վարվելը ճիշտ չէր, շատ սխալ էր, շատ տգետ ձևի էր այսօրվա իշխանության կողմից։ Արդարությունը կհաղթի։ Դե եթե արդարությունը ըստ հաղթելու արդարությունը, բայց ուր է այդ արդարությունն էլ իրանց մեջից պետք է ծնվի այդ արդարությունը, անհարթար մարդու մեջից ինչ արդարություն։ Եթե մի մարդ անարթար մարդուց դու արդարություն ո՞նց ես տենում։ Հիմա եթե ես մի բանի մեջ սաղ ասում եմ, որ ես անարթար եմ, լսում ես 10-20,000 հոգու, դու նույնիսկ ես կզարմանամ էլ, եթե իրանց մեջից արդարություն ծնվի։ Ես ասում եմ, ես այն կարգի խոսքի, որ նայ Գագիկ Ծառուկյանի պես մարդուն, այսօր որ իրանք նստում են այդ մեքենան, այդ ոնց ասեմ, սենց ասեմ, վառանյոկը, սենց կալանավորի լեզվով, տանում են, այդ մարդուն ես շատ եմ ազդվել, ու գիտես խի, որ այտենց մարդուն, այտենց հայ մարդուն, այտենց բարեգործ մարդուն, բարերար մարդուն չեր արժում, այդ մարդ իրա տան մեջ նայ, նույնիսկ
նայում եմ ես սաղ կադրերը, ոչ ուժա գործադրում, ոչ բան անում, այտենց արժի չի արժում այդ պատկերով, այտենց տանեն այդ մարդուն։ Խի այդ մարդու արասները չի գնահատվում էս մեր երկրում։ Պետք է գնահատվի Քուր ջան, բայց իրապես մարդիկ որ չլնեն։ Ես նույնիսկ եթում էի Սևան, ես որ հասա Սևան միջև հասնել Աբովյան հասնելը, որ տենում եմ այդքան բենզակալոնկեքը, գազի զապրավկեքը, որ կանգնացած է, արա քո հետաքննությունը, քո ստուգումներն արա, բայց թող մարդիկ աշխատեն, գումար աշխատեն։ Այդ մարդը գնացել է այսօր որ իր բենզինը լցի, աշխատի իր գործի տեղը, բայց դու փագել ես, չես թող, այդ մարդը որտից փող ստանա։ Դու քեզ վատություն անում, համ Գագիկ Ծառուկյանին ես վատություն անում, համ աշխատողին ես վատություն անում, համ էլ այն մարդուն, որ պետք է իր տրանսպորտը կայնել է, խոսքի չունի բենզին, որ լցի էթա, այդ մարդուն էլ էս վատություն անում, որ չկարնա այդ մեքենան վարի։ Այն որ արդարությունը պետք է հաղթի, չկա, բայց ես մտածում եմ, որ անհարթար է, անարդար կառավարություն ունենք մենք։ Ես կառավարությունից վավշե հույս չունեմ, չեմ մտածում, որ լավ բան կանի, բայց ես իմ Գագիկ Ծառուկյանը այն մարդն է, որ այսօր շատ բարեգործ մարդ է, այս Հիսուս Քրիստոսի արձանն որ կառուցում է մեր հայազգի համար անում, էդի վավշե հայ ոնց ասեմ քեզի, մեր իշխանության գործն է ինքը որ այդ ներդրումն անում է։ Իշխանությունը թող մի հատ այտենց մի բան սարքեր, ոչ թե մարդը իր միջոցներով սարքում է։ Շինծ ու գործերով էլ մարդու վրա գործ են բացում։ Շատ լավ։